Պարոն Սիմոնյան, դուք ազնիվ եք զրպարտության և վիրավորանքի դեմ պայքարի ձեր նպատակներում։ Ես ընդհանրապես միշտ ազնիվ եմ և կարող եմ ասել, որ շատ շատերը, այդ թվում նաև հաճախ դուք, ինձ նույնիսկ հնարավորություն չեք տալիս ազնիվ չլինելու, եթե ես դա ցանկանամ։ Արձագանք Տիկին Սամսոնյան։ Շնորհակալություն, ես ուրախ եմ, պարոն Սիմոնյան, ձեր վերածննդի համար։ Տիկին Սամսոնյան, ես կարծում եմ, ձեր հարցը շատ ավելի այլ նպատակ էր հետապնդում, որը ես չեմ ողջունում, որովհետև մենք ստեղ չենք քննարկում ինձ կամ ձեզ, մենք ստեղ քննարկում ենք զրպարտություն և վիրավորանքը, որը որ կարծում եմ այս դահլիճում, որևից է մեկին անմասն պետք է չթողներ, բայց ես ուրախ եմ, որ ես առավոտով ես ձեզ հնարավորություն ընձեռնեցի, որ դուք ինքնաարտահայտվեք։ Պարոն Սիմոնյան, օրը ոնց որ լավ էր սկսում։